Բժիշկ, արդյոք տղամարդու համար կինը քիչ հետաքրքրություն է իրենից ներկայացնում, երբ նախաձեռնողն է դառնում։ Իրապես մենք շփվում ենք զույգերի հետ, երբ որ սկզբնական շրջանում, ամուսնության սկզբից կամ իրենց ընկերություն անելու սկզբնական ժամանակահատվածում հավասարապես նախաձեռնություն են ցուցաբերել ինձի մերձեցման համար։ Մենք այս հարցը միշտ տալիս ենք, որովհետև շատ կարևոր է թե հարաբերություն ունենալու ինիցիատիվան, նախաձեռնությունը ումից է գալիս, կնոջից թե տղամարդուց, թե հավասարապես։ Միշտ զույգերը նշում են, որ սկզբնական շրջանում հավասարապես եկել է երկուսից։ Երկուստեք։ Բայց որոշակի ժամանակահատված հետո մեր հայ տղամարդու հոգեկերտվածքի առանձնահատկություններից ելնելով տղամարդուն սկսում է դուր չգալ կնոջ նախաձեռնողականությունը ինձի մերձեցում սկսելու։ Եվ նա կամա թե ակամա, ուղիղ թե անուղղակի ձևով փորձում է սաստել և որոշակիորեն իջեցնել այդ նախաձեռնողականությունը կնոջ ինձի մերձեցում հրահրելու, նու սկսելու։ Չգիտեմ ինչու է այդպես, բայց շատ տղամարդկանց մոտ է այդպես։ Իրապես ասեմ, որ հետագայում արդեն տարիների ընթացքում նրանք փոշմանում են այդ բանի համար, որ իրենք կնոջը որոշակիորեն, իսկ կնոջ համար դա մտնում է իր հիշողության մեջ և ինքը էլ կյանքում չի նախաձեռնում։ Եվ հայ կինն էլ այդպիսի առանձնահատկություն ունի։ Ինձ թվում է մենք դե հայ հասարակությանն ենք ուսումնասիրել։ Եվ հետագայում առաջանում է միպիսի մի իրավիճակ, երբ որ արդեն հասուն տարիքում տղամարդը ունի որոշակիորեն կնոջ կողմից նախաձեռնություն սկսելու կարիք, բայց այդ ժամանակ էլ կնոջ ինքնասիրությունն է խոսում և ասում է՝ հիշում ես այն երիտասարդ ժամանակ դու ինձ սաստում էիր։